Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Երիտասարդական Թողարկումն է Փարեվցիցի Արևմտյան Հայաստանի Զավակները Էդուարդո Էրնեկյան Արևմտյան Հայաստանի Հայեր ու Հարցին Շուրջ Էրդողան 2025 թվականին Ռուսաստանը պետք է հեռնա Արցախեն Կարս Խաչել փորագրված հայկական գերեզմանակարերեն ավերվեր Լիակադա շրջափակումը խնդիրներ է տեղափոխել միանգամայն այլ հարթություն Քոլատակին համայնքապետ Հադուտի շրջան գտնվող Կավակավանքի եկեղեցիք գործների նախնական տեսքը Հայկական կինոթատրոնի շրջանակին Հայաստանի Հանրապետության մարզերից ցուցադրվի ֆիլմեր։ Էդուարդո Էրնեկյանը համարվի ամենահաջող ձեռնարկներից մեկը Լատինական Ամերիկա։ Անոր ընկերությունները կզբաղվեն ենթակառուցվածքային գործունեությամբ, գյուղատնտեսությամբ, էներգետիկայով, մանրածախ արևտրով և բանկային գործունեությամբ։ Արգենտինյան գործարար Հայաստանի ազգային հերոս Էդուարդո Էրնեկյան ծնած է 1932 թվականի դեկտեմբեր 4-ին Բուենոս Այրես հայ գաղթականների ընտանիքը։ Էրնեկյանների ընտանիքի հիմները տեքստիլ ձեռնարկություն, Էդուարդո Էրնեկյան երբեք ամուսնացած չի եղել, զավակներ չունի։ Արգենտինան ամենահարուստ մարդկանց ցանկին մեջ 90-ամյա գործարարը կգտնվի երկրորդ տեղ, անոր կարողությունը 2013 թվականին կազմել է 1.8 միլիարդ ԱՄՆ դոլար։ Էրնեկյանի հսկողության տակ կգտնվին 49 հարավագայաններ տարբեր երկրներ՝ Արգենտինա, Իտալիա, Հայաստան, Էկվադոր, Պերու, Բրազիլիա, Ուրուգվայ։ Նա ունի ավելի քան 1000 կիլոմետր քառակուսին հողամաս։ Էրնեկյանի ամենայն հայտնի ձեռնարկությունները են Aeroports Argentina 2000 և Corporación America ընկերությունները։ Գործարը կպատկանեն նաև America TV հեռուստացանցը, 4 ռադիոկրան և El Cronista ֆինանսական ամսագիրը։ 2017 թվականի սեպտեմբեր 21-ին Էդուարդո Էրնեկյան շնորհվել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսին կոչում։ Եվ այսօր, ինչպես հազարամյակներ առաջ, ծիրանին կշարունակ մնալ Հայաստան տարածված ամենահիմնական պտղատու ծառատեսակը։ Ծիրանին ամենահայկական ծառի փնեսերված մերված է հայոց բիբլիական հողեն։ Մեծ մասի ծիրանջին ակորի գյուղը, որուն ավանդությունը կգաբեն նոր մարդկության նախահար Նոյի անվան հետ, եղել է հայկական հնագույն բնակավայրերեն մեկը։ Այն գործանվեցավ 1840 թվական հունիս 20-ին երկաշարժի ժամանակ, գերմանացի ճանապարհորդ Փնակետ Մորից Վագները այդ երկաշարժան 3 տարի անց 1843 թվականին Խաչատուր Աբովյանի հետ կփարձրնա Հակորի գյուղի տեղանքը։ Անոնց կզարմացնեմ, որ երկաշարժը Ակորիեն ոչ մի հետ չէր թողել, բացահայտ գյուղի հռչակավորագին անվնաս էր մածեր 13 ծիրանենի։ Այսպիսի իրաշ կարող է միայն հայոց աշխարհը լարձարամասած կբացական չէ Մորից Վագները, ամեն ինչ կործանվեր է, համարյա բան չի իմացել, բայց ամենագարող շարժը չի կարողացել կետին տապալիլ հայկական ծիրանենիները։ Չէ, Խաչադուր ասմեց խորհրդուն է, ծիրանը հայկական երկրի խորհրդանիշն է, ասել է Վագները։ Թուրքիոյ նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Վիլնյուս ՆԱՏՕ-ի վեհաժողովին երգ կայացած մամուլի ասուլիսին Ատենս էր է, որ փակվի Հայաստանի ու Ռուսաստանի ղեկավարներով պայմանավորվածության համաձայն ռուսական խաղապահ զորախումբը պետք է գտնվի փակվի շրջանը մինչև 2025 թվականը, կգրեն փակվի ԶԼՄ-ները։ 2025 թվական Ռուսաստան պետք է հեռնաս տարածքեն համաձայնություններն ասուղությամբ են։ Ես կհավատամ, որ Ռուսաստանը հավատարիմ կմնա այս համաձայնագիրին, ասել Էրդողանը, պատասխանելով ռուս խաղաղապահների մասին լրագրողի հարցին։ Էրդողանը հավելել է, որ Ալիևը նույնպես ուշադիր կհետևե այս գործընթացին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը ընդառնելով Էրդողանի հայտարարությանը կհայտնի, որ օտար պետության ղեկավարը իրավունք չունի միջամտելու անկախ Արևմտյան Հայաստան պետության ներքին գործերուն։ Իգիտություն բոլորին հայտնի, որ 1920 թվականի Պողոսնոբալի վեր ստեղծած Հայաստան պետությունը ճանաչել է նաև Թուրքիան, որն անկախ էր ոչ այսօրվա տարածքներով։ Արցախն անկախ Հայաստան պետության քաղաքն է եւ ոչ ոք իրավունք չունի խառնվելու Հայաստան պետության ներքին եւ արտաքին գործերուն։ Մենք շատ լավ կհասկանանք, որ Էրդողանը եւ Ալիևը եւ մյուսները կսպասեն 2025 թվականի նոր աշխարհակահաղաղական բաժանմանը եւ այդ նպատակը իրականացման ճանապարհին պատրաստ են ամեն ինչին։ Մենք եւ ողջ հայ ժողովուրդը կհիշեն, թե ինչ ճանապարհով Թուրքիան գայացուց իր պետությունը, չենք մորցել եւ չենք մոռնա 1884-1923 թվականի Թուրքիո հայերու դեմ իրականացված Թերսիմին չարթերը և 1919-1920 թվականների Շուշիի չարթերը։ Մենք համոզված ենք, որ նույնը կրկնվի ամեն պահի, մենք պատրաստ ենք ազգով ինտիմակայելու և վերականգնելու մեր օրինական իրավունքները Հայաստան պետության ողջ տարածքին վրա։ Կարս նկատվել են ցիրության եղած խաչերով գերեզմանակարերը, որոնց մեծ մասն ավերված վիճակին մեջ է, ատմասին կհայտնել թուրքականի հլասլրատվական գործակալությունը։ Աղբյուրի համաձայն Կարս քաղաքը դայներ առաջ սկսած նորագառույցների շնորհարության համար թաթակվել էր ուչել թաղամասը, որտեղ զանազան խաչերի գրող գերեզմանները օրստորեկը ոչնչանան։
Հատոնց մաս մգավերվի կանց որոնողների կողմ է, իսկ մյուս մասնալ պահպանության տակ է վերություր տեղի պնակիչներու կողմ են։ Պնակիչներու շորջանը հակական կերեզմանոց անվան պայտնի ատվար տաբեր մեծությամ կերեզմանակարեր են կտնվեր, որոնց վրա խաչեր են փորագրված։ Տեղի բնակիչները կնշեն, որ այդ կողմեր ավերակ թարցած է գեղեցի մակայի և կկարձե, որ նմանատիպ պատմական նմուշներ է կրնան ցուցադրվել որևէ թանգարան, այդպիսով նվաստելով շրջանի զբոսաշրջության սարկացմանը։ Լիակատար շրջափակում զգալիորեն փոխել Արցախի հանրապետության Մարտակերտի շրջանի Քոլատակ համայնքի Արորյան, խնդիրն է տեղափոխելով միանգաման այլ հարթություն։ Արցախ պրեսի թղթակցին հետ զրույցի ընթացքին համայնքի ղեկավար Սեյդան Ավանեսյանը նշել է, որ նախքան պատրաստված ծանր պայմանները քյուղը որոշակի աշխարժություն կնկատեր Արցախի տարբեր բնակավայրերն ուխտավորները կայցել էին Քոլատակի վարչական տարածք գտնվող պատմական Հակոբ Հավանք։ Բայց վերջին շրջանին վարելիքի խնդիրով պայմանավորված ատաշխոժությունալ վերացել են։ Ցմրեն շրջանն ախորդ տարվա փերքով ունեցած պաշարներով լավ թե վատ հաղթահարեցինք։ Ետ եղած բացկդորներով տրամադրվող սննդամթերքով որոշակի են լրացուցինք։ Ասոյերու նաև վարելիքի խնդիրը ավելացել հավելերը Ավանեսյանը։ Անոր խոսքով քարանացանի աշխատանքները պետական աջակցությամբ կարողացել են գտնել Սեյմեն ու Վայլիքի ասոցիացիայի ժամանակին։ Աստանը ժամանակաշրջանը ուրախալին այն է, որ մեր քյուղի բնակիչները սադար կգանգնեն միմյանց իրար ձեռք կմեկնին և բադոր կարիքը կսկացվի։ Քոլատակ հաստատված տեղահանված ընտանիքներն էլ մշտապես ուշադրության կենտրոն են ընդհարացվել մեր զրուցակիցը։ Ադրբեջանցի օգտատերերը մեկի կողմեն համացան տեղադրված տեսանյութերին գերեվի, որ բռնազավթված հադրութի շրջան գտնվող Կավակավանք վանքային համալիրի տարածքի շինարարական աշխատանքներ իրականացվին։ Այս մասին կհայտնի Արցախի մշակութային ժառանգության մշտատի դիտարկում իրականացնող Monument Watch Arch կայքը 2020 թվական հոկտեմբեր 12-ին 14-ը Կավակավանքի շրջակայքի ակտիվ մարտերին ընթացել տարածքի ենթարկվել հետագործության։ Փակվիզին որականները եկեղեցին օգտագործել են որպես ռազմական հենակետ, ինչին հետևանքով կարուսի զարդաքանդակները եւ հայրենի եւ արցանագրությունները զգալեր են դժեր կամ ոչնչացվել են։ Եկեղեցին վիճակի մասին 44 օրա պատերազմի ետք մինչեւ աստեսանութերի հայտ գալը տեղեկություններ չգային։ Տեսանութեն գերեվի, որ եկեղեցին եւ անոր շրջակայքը զգալեր են դժեր են հակառակորդի հետակոցութեն է կամ փլված հատվածներ, ընկած ու թափված քարեր, վնասված է տանիքը։ Ասի գեղեցին Քովթերևս 1995 թվականին տեղադրված ազդամարտիկների ուշադակին իրված խաչքարը շատ հնարավոր է, որ խաչքարը ոչնչացվել են փակվի զինվորականները։ Նկատին գու ադրբեջանական կողմը չի հաթակցնե, որ 1994 թվականին ասկոմ կանգնեցված խաչերով, խաչքարերով, տարաբունի թուշագոթողներով, ինչպես նաև նոր գառուցված եկեղեցիներով հանդեպ իր վերաբերմունքը։ Տեսանյութեն գերեվի, որ ադրբեջանական կողմը հարցեցուցել է եկեղեցին շրջակա տարածքը, կատարել հողալցումներ, ցածելով տեսանյութի մեջ երևացող տեխնիկային դեպի եկեղեցին նոր ասֆալտաբար ճանապարհը կգառուցվի։ Առավել մտահոգիչ են եկեղեցու ներսի և շքամուտքին վրա կատարվող աշխատանքները, թաթելով տեսանյութեն շքամուտքը զգալիորեն վնասված է, համարյան հետացել են զարդաքանդակ եզրակոտիները։ Եվ իհարկե քարոշական ժանագին հնարք հայկական միջավայրի հայեր կողմ են 1742 թվականին կառուցված և հայերեն արձանագրությունը կրող եկեղեցին հորձորջել որպես աղվանական։ Մեր արձականքը Հարգելի նշել, որ զինված ընդհարման պարագայի մշակութային արժեքների պաշտպանության մասին Հաղագայի 1984 թվական համաձայնագիրի եւ ատոլ լրացուցիչ 1984 թվական եւ 1990 թվական արձանագրություններով կարգելվի համաձայնագիրով սահմանված մշակութային արժեքն օգտագործել ռազմական նպատակներով։ Հաղագայի 1990 թվական երկրորդ արձանագրության 6-րդ հոդված կարգել է մշակութային արժեքները վերածել ռազմական օբյեկտներով կամ օգտագործել այնպիսի նպատակներով, որոնք կարող են ատոնքավորելու կամ վնասելու վտանգի ենթարկել։ Իսկ երկրորդ արձանագրության 15-րդ հոդվածի Գ և Դ գետերով այդպիսի արարքը կորակվի որպես ռազմական հանցագործություն։ Հարգելի շեշտել, որ Հաղագայի արդարադատության միջազգային դատարանի 2021 թվական դեկտեմբերի 7-ի որոշմամբ արգելվել են հայկական եկեղեցիներու վխտման գործողությունները։ Փակում պարտավոր է ձեռնակի բոլոր անհրաժեշտ միջոցները գանխելու և բաժելու վանդալիզմի և պղծումի գործողությունները, որոնք իրականացվեին հայկական մշակութային ժառանգության նկատմամբ։ Իսկ ԵԽՎ 2583-րդ փանաձևով հայկական մշակութային արժեքներու հայկականության փաստի ժխտումն ու ատոնց աղվաններու պատգանել ճանաչվել է որպես ադրբեջանական հորինվածք։ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Սպորտի և Մշակույթի նախարարության աջակցությամբ Հայաստանի ազգային կինոկենտրոնը Հայֆիլմին հարյուրամյակին Հովեյանական ծրագրի շրջանակին հուլիսին-նոյեմբեր կիրականացնի հայկական կինոթար մարզային ծրագիրը։ Ծրագրի նպատակն է հայկական կինոժառանգության և ժամանակակից ֆիլմերու հանրայնացումը Հայաստանի բոլոր մարզերը,
Ցուցադրության համար ընտրվել են հայկական շուրջ 100 լիամետրաժ եւ կարճամետրաժ դասական ու ժամանակակից ֆիլմեր, անիմացիոն, վավերագրական եւ խաղարկային, աթվին հայկական ֆիլմի ժառանգության վերանկանգնված նմուշներ։ Ֆիլմի ցուցադրությունները պիտի անցկացվեն հատկապես այն մարզերը եւ մարզկենտրոնները, որտեղ չկան ֆիլմ դիտումներ կազմակերպելու հնարավորություններ։ Ծրագրերը իրականացվի Հայաստանի Հանրապետության 10 մարզերը, դպրոցները, մշակութային կենտրոնները, թալիչները, Փաթյոթի հրապարակները։ Ծրագրին իրականացումը հնարավորություն կտա ֆիլմի ժառանգության և ժամանակակից ֆիլմերի լայնամասշտաբ հանրայնացմանը, ներգրավելով հասարակության տարբեր շերտերու, որտեղ յուրաքանչյուրը կարողանա գտնել իրեն հաքու հարազատ անիմացիոն, վավերագրական և խաղարկային ֆիլմերը։ Ծրագրին կարևոր արդյունքները մեկը կլինի նաև ֆիլմերու ենթագրում անգլերենով, ինչը հնարավորություն կձեռնի Հայաստան գտնվող օտարերկրյա այցելուները ծանոթանալու հայ ֆիլմին, դասականներու և ժամանակակից ֆիլմերուն հետ։ Այն հարգալական նշանակություն կունենա նաև հայկական ֆիլմարվեստի միջազգայնացման համար։ Լրիվ ավարտին կունկտրենք հայ ժողովրդական երգ Սասնո Հայեղ կռվին Գանձասար անսամբլի կատարմամբ։ Մացեք, Փարիապ։ Սասնո Հայեղ կռվին քելիք ու զանցի հավսեն, երկու մանչնիլ լարկեց գրքային քյամակ։ Մեր սուրբ մարապեն անդակ ծովա սարգը գանչին, չուր երկերի մանանք համոտ էղնի մեզ։ Ուր մենք կարգը հալծունք, չուր գդարծունք էրկատ, հերիք էղնիք ծառատ, աչիկներուն բահատ։ Ուր մենք կարգը հալծունք, չուր գդարծունք էրկատ, հերիք էղնիք ծառատ, աչիկներուն բահատ։